etmişti. Şat aktiven yev ima gol en pahancum. Սիրելի թիմից ըստ ամենայնի Հովանիսյանն է արբացելու, արբաց եւ Մոնդանան է Ջասի։ Փոխանցում Տուգանային հրապարակ եւ այստեղ պետք ռոտացիա եւ այսպես նախորդ խաղի համեմատ այսօր բացակայում են Շիրակի մեկտարկային կազմից այստեղ հարձակողական այս կազմը, հիմնականում հարձակման գծի ֆուտբոլիստները միմյանց շատ լավ են հասկանում։ Հիմա Պետրոս Ավետիսյան գոլ! Այև նույն ֆուտբոլիստները ցույց են տալիս, որ միմյանց հիանալի են հասկանում արդեն 6-րդ րոպեին Հայաստանի գործող փոխ-չեմպիոնը առաջ է անցնում հաշվի մեջ եւ Ավետիսյանը երջանկացնում է նույն երկրպագուններին։ Փոխանցում հետևեց խորքից, այստեղ Ռոբերտ Հակոբյանը հաղթեց երկրորդ հարկում, հետ եկած գնդակին տիրեց Վլադիմիր Ազարովը, այնտեղ սայթաքեց Հայկ Իշխանյանը, ինչը թույլ տվեց Պետրոս Ավետիսյանին հանգիստ շարժվել առաջ ու սառնասրտորեն եզրափակել գրով։ Ահա տեսեք Իշխանյանի սայթաքումը, իհարկե պատահմամբ դրեւս ապակինվում են։ Դուք այս ընթացքում դիտում եք գոլի կրկնապատկերը Վարդանյան։ Ընդհանրապես վերջին շրջանում Շիրակը հենակետային գոտում ուներ, բազմաթիվ խնդիրներ, բացակայող խաղացողներ ու մարզչական շտաբը նույնիսկ որոշակի փորձարկումներ էր գնացել, մի քանի հանդիպում այնտեղ անցկացրեց ոչ հենակետային Արման Ասլանյանը, նախորդ խաղում մի հատված, որը վերջին խաղերում բազմաթիվ գոլային պահեր ուշքի գալ, իսկ նույնք ցանկանա ոգևորության ալիքի ներքո նաև կրկնապատկել հաշիվը։ Բենիկ Հովանիսյան հարված իր վրա ընդունեց Իշխանյանը, Պետրոս Ավետիսյան խաղում է Ազարովի հետ, տեսակողներ չեն, խոսքը Ավետիսյանի ու Ազարովի մասին է։ Եթե կուզարձեմ սիս, խաղում է Ռայմոն Դանանե Ջասի հետ, բացվեց աչից նաև Մորո Արարատը, Տուգանային հրապարակում Ազարովն է, բայց որոշեցել, որ Ավետիսյանը օգտվեց իր գոլային պահից, շատ սառնասիրտ գործեց, հիմա Ռուդիկ Մկրտչյան, Գևորքյան, արված Գևորքյանի կողմից, ան վրա շատ կենտրոնանալուց հետո Նոան կրկին սկսիան դիմավորեց նրան Ֆորմիգաոն, Մարամ Մուրադյան, փոխանցում Արտեմ Գևորքյանին, արված եւ ասկը երկրորդ կեսում Կիրիենկո Ավետիսյան ստացվի սցենար չէ այս խաղում Նոայ Ախտոն Ջասի կենտրոնում է հայտնվել Ջասին, քանի որ Մորո Արարատն է միացել գրոհին Աշտևով, Ավետիսյան արված գոլ 2-0 եւ Պետրոս Ավետիսյանը դուբլ է ձևակերպում։ Հրաշալի ֆուտբոլ է խաղում Պետրոս Ավետիսյանը եւ դա ոչ միայն այս մրցավեճի համար եմ նշում, այլ ընդհանրապես վերջին 5-6 հանդիպումներում երևի թե լավագույնն է Նոայում, այստեղ գերազանց խաղաց նաև Ռայմոն Տարանե Ջասին, թեև լուրջ դիմադրության հանդիպեց Շիրակի պաշտպանների կողմից, բայց կանգուն մնաց ու ի վերջո փոխանցեց գնդակը Ավետիսյանին եւ դա վերածվեց ի վերջո գոլային փոխանցման, ահա Ավետիսյանին մի փոքր ուշացումով, բայց փորձեց դիմավորել Ռոբերտ Հակոբյանը, սակայն խանգարել չկա։ Ահա հարվածը գոլ Բենիկ Հովանիսյան, ներքին վստահությունս չխապեց եւ Բենիկ Հովանիսյանը վարպետորեն խփում է նաեւ երրորդ գնդակը, ուժգին հարված անկասելի եւ Նոայի կազմում երրորդ գոլի հեղինակը նույն Ավետիսյան, Պետրոս Ավետիսյան, արված դարպասացությանը եւ չի ասի թե իրական գոլային պահեր ունեցավ, բայց անընդհատ ճնշում գոլ երկրորդ կեսի սկզբնամ ասում Շիրակը կրճատի հաշվի տարբերությունը, ինչ որ ինտրիգ կարող է հայտնվել այս մրցավեճում եւ Վիմեր ամեն դեպքում հասնում էր գնդակին, Ավետիսյան շատ բարձրացի գրոհի ժամանակ, Ավոլեիբ Ջունիոր արված իր անվան դիմաց գրանցեց այդ դարպասի գրավումը, չշտապեց Բենիկ Հովանիսյանը, Ավետիսյան հիանալի փոխանցում, Օլիվեյրա Ավետիսյան ալի է խաղում Սանա Գոմեշը, Կիրիենկոն չկա հարցակվող, որի հենց հիմնական խաղային դիրքն է այդ գոտին, խոսքը Գեգամ Հարությունյանի մասին է, Ազարով Ալեշանդրե Օլիվեյրա, Սայտարատ բարձրից փոխանցում Օլիվեյրա եւ այստեղ Գունդոկը հաստում է Կիրիենկոին, ինչ իրավիճակ է Սաղվանդավոյան հարված են օգնել հարցակման գծի խաղան Միգաուի հետ, Մրյան դաթար է պահում
խորքից միանում է Մկրտչյանը, եթե Ավոյի հարվածի մասին է խոսքը, իսկ Նուան առնվազն 2-3 անգամ կարող էր խփել ևս Գրիգորյան հարված